Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր Սուրբ Եկեղեցին կարդում է Պողոս Առաքյալի թղթի, թուղթը Փիլիպեցիներին ուղված թղթի առաջի գլխից մի քանի համարներ։ Ես կկարդամ 8-11-րդ համարները Փիլիպեցիների թղթից, առաջի գլուխ 8-11 համարները։ Աստված իմ վկան է, թե ինչպես մեծապես կարոտում եմ ձեզ բոլորին Հիսուս Քրիստոսի խանդահատությամբ։ Եվ այս մասին եմ աղոթում, որ ձեր սերն ավելի ու ավելի առատանա գիտությամբ և ամեն հասկացողությամբ, որպեսզի դուք լավագույնն ընտրեք, որ լինեք անկեղծ և առանց գայթակղության Քրիստոսի օրվա համար, արդարության պտուղներով լցված, որոնք Հիսուս Քրիստոսի միջոցով են Աստծո փառքի և փառաբանության համար, ամեն։ Եկեք մի հատ էլ կարդանք, էլի, ուշադիր լսենք։ Սուրբ Պողոսը ասում է. Աստված իմ վկան է, թե ինչպես մեծապես կարոտում եմ ձեզ բոլորիդ Հիսուս Քրիստոսի խանդաղատությամբ։ Եվ այս մասին եմ աղոթում, որ ձեր սերն ավելի ու ավելի առատանա գիտությամբ և ամեն հասկացողությամբ, որպեսզի դուք լավագույնն ընտրեք, որ լինեք անկեղծ և առանց գայթակղության Քրիստոսի օրվա համար, արդարության պտուղներով լցված, որոնք Հիսուս Քրիստոսի միջոցով են Աստծո փառքի և փառաբանության համար, ամեն։ Այսօրվա պատգամի անունը դրել ենք Սեր և Գիտություն, Սեր և Գիտություն։ Ահա, տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը խոսում է սիրո մասին, աղոթում է, որ ձեր սերը ավելի ու ավելի առատարա գիտության։ Շատ հաճախ, երբ որ մենք այս վերջերս ավելի շուտ, շատ եղբայրներ և քույրեր ինձ հետ խոսելուց, այսպեսի մի միտք են հայտնում, ասում են մեզ գիտություն պետք չի, և սա ասում են այսպես, որ ինչ որ ունենք, պահենք, դա արդեն մեզ հերիքա, կամ հերիքա չէ, կամ միգուցե ասում են ինչ որ գիտենք, գոնե դա անենք, ճիշտ են ասում արդյոք, ինչ եք կարծում, այո, շատ ճիշտ են ասում, բայց դա ճշտի միայն մեկ հատվասնա։ Եվ շատ հաճախ միայն մեկ հատվածը պահելով, Սատանան կարողանում է երկրորդ հատվածը անտեսել տալով հավատացյալին տանի ծայրահեղ ուրեմն բաների։ Եվ մենք քրիստոնյաներս, եթե չենք ուզում ավելի գիտություն ունենանք, չենք հասկանում ինչ է գիտությունը։ Մեզ թվում է գիտություն ունենալը շատ գիրք կարդալն է, գիտություն ունենալը Աստծուն ավելի մոտիկի ճանաչելն է, իսկ Աստծուն անհնար է, որ դու գիտություն ունենաս և վերջացնես։ Աստված անհուն, անհավիտենական է, իշքան էլ Աստծուն մոտենաս, իշքան էլ ճանաչես, չես կարա վերջացնես, միշտ տեղ կա, մենք հավիտենականություն ունենք այս մահից մեր մեռնելուց և հավիտենական կյանք տեղափոխվելուց հետո, մենք անընդհատ պետք է Աստծուն ճանաչենք և այս ճանաչողությունով անընդհատ պետք է փոխվենք։ Այսինքն, եթե մենք այսպես ստանդարտ բաներ ենք ասում, որոնք սխալ չեն իհարկե, ճիշտ են, այո, մեր ունացած գիտությունը գոնե մենք իրագործենք, պրակտիկ կյանքում արենք, շատ ճիշտ ենք ասում, բայց մենք չմոռանանք, որ Պողոս Առաքյալը մեզ ասում է, ահա այս կարդացինք, ասում է, որ ձեր սերը ավելանա գիտությամբ, այսինքն Աստծուն ավելի ճանաչելով, ավելի բաներ իմանալով Աստծո խոսքից, Աստծո ասածների մասին, մեր սերը ավելի կշատանա։ Եվ ասում եմ, ես ուզում եմ, որ դուք անկեղծ լինեք գալիք Դատաստանի համար, այսինքն անկեղծությամբ ապրենք մեր կյանքը, մեր սերը Աստծո հանդեպ և եղբայրների, քույրերի հանդեպ, և մեր գիտությունը, գիտության ձգտելը, գիտության ավելացումը, սա մեզ կօգնի ճիշտ քայլելու ես մեր ասպարեզը, որպեսզի Դատաստանի օրը, վերջի օրը կարողանանք մեր անկեղծությամբ Աստծո հանդեպ ունեցած և մեր
եղբայրների քույրերի հանդեպ ունեցած անկեղծությամբ կարողանանք Աստծո առջև կանգնել եւ հավիտենական կյանքը ժառանգել մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Եվ մարդիկ խոսում են գիտությունից եւ այս շատ հաճախ որ այսպես են ասում մի քանի օգու մոտ նկատել եմ այսպեսի մի բան, որ այսպիսով իրենք ուզում են ոչ թե իրոք ուզում են իրանց իմացած գիտությունը պահել, այլ ուզում են ձերբազատվել։ Սա շատ բնական, ոնց ասեմ բնական, մեղավոր մարդու բնական ուրեմն բաներից է։ Մենք ինքներս մեզ սահմանափակում ենք ինչ-որ բաների մեջ, պատկերացնենք սենց փուճուր կլոր օղակներ, պատկերացրեք, այսինքն մենք մտնում ենք այդ մեր կաղապարների մեջ եւ չենք ուզում, վախենում ենք այս կաղապարներից դուրս գալ, վախենում ենք այսպես նոր տեսանկյուն, Աստծո տեսանկյան մասին խոսքը, վախենում ենք նոր բաներ լսենք, նոր բաներ այսպես իմանանք, որպեսզի հանգարց այս մեր փոքր կաղապարներին, որը մենք մեզ այդտեղ լավ ենք զգում, դուրս չգանք եւ Աստված ավելի շատ չորտնի։ Սա հասկանալի է իհարկե, բայց Աստծո համար հասկանալի չի։ Տեսնում ենք, որ Պողոս առաքյալը հորդորում եւ աղոթում է Ֆիլիպեցիների եկեղեցու համար, վստահեմ նաեւ մեզ համար է սա շատ կարեւոր, որ մենք ավելացնենք մեր սերը գիտությամբ, գիտությամբ։ Ուրեմն սերը եւ գիտությունը շատ կարեւոր են եւ ձեռք ձեռքի տված ուրեմն քայլում են Աստծո հետ։ Եվ մի քանի անգամ այստեղ խոսել ենք միասին, որ շատ հետաքրքիր է Աստծո խոսքում, երբ որ Աստված հարցեր է տալիս մարդկանց։ Առաջի հարցը հիշում եք, Ադամին տվեց, ուր ես եւ այլն, եւ այսպես հարցեր է տալիս Տերը, բայց մենք գիտենք, որ Աստված ամեն բան գիտի, ինչ հարցեր է տալի։ Մենք խոսել ենք սրա մասին, մի քանի անգամ ենք խոսել, էլի կխոսենք, որովհետեւ սա շատ կարեւոր նյութ է, որպեսզի Աստծո խոսքը կարդալուց տեսնենք Աստված ինչ է խոսում մեզ հետ, ինչ հարցեր է տալիս մեզ։ Բայց այսօր սրա հակառակ բանի մասին կխոսենք, թե տեսնենք Սուրբ Գրքում ինչ մարդիկ ինչ հարցեր էին տալիս Աստծուն։ Սա էլ է հետաքրքիր մի նյութ, որ կուզենամ քննենք։ Այստեղ իհարկե բոլոր հարցերը հնարավոր չի կարդալ, Սուրբ Գիրքը մեծ է եւ հարցերը շատ են, բայց մի քանի հարցեր, որ մի քանի հարցեր ես ինքս ընտրել եմ այսօրվա խոսքի համար, կխոսենք, մնացածը դուք Սուրբ Գիրքը կարդալուց ուրեմն ուշադիր կլինեք։ Եվ հարցերը կան հարցեր, որ շատ լավ հարցեր են, լավ բանից են բխում, կան, որ շատ վատ հարցեր են եւ վատ էությունից են բխում, երկուսից էլ կխոսենք։ Մինչև բուն հարցերը կարդալը, որ ես առանձնացրել եմ, 4 հարց եմ առանձնացրել, մենք հիշենք, երբ որ Կայենը սպանել էր իր եղբայր Աբելին եւ Տերը ասեց եղբայրը տուրա, ինքը ասեց, ես ինչ գիտեմ, մի խոսքով կոպիտ պատասխանեց Աստծուն եւ այսպեսի մի բան ասեց, միթե ես իմ եղբոր պահապանն եմ։ Շատ հաճախ գիտեք, ես տեսնում եմ, որ մարդկանց մեջ դա ընդունված է իհարկե, մարդիկ կարողանում են այսպես սուր պատասխաններ տալով, ճիշտ ձևով, այսպես շեղելով բանը, խոսակցությունը հասնեն իրենց նպատակին, հայերեն ասած կռուտիտ են լինում, էլի, այսպես ասած, կարողանում են։ Բայց մենք որպես հավատացյալներ պետք է միշտ հիշենք երկու բան առնվազն, որ նախ եւ առաջ Աստծուն հնարավոր չի խափել, հնարավոր չի, եւ երկրորդ բանը Աստծուն հնարավոր չի ծաղրել, հնարավոր չի։ Մենք որ մարդկանց հետ այդպես վարվում ենք եւ այդ մշակույթի մեջ մեծացել ենք, մենք այս մեր մտածելակերպը տեղափոխում ենք նաեւ Աստված մարդ հարաբերությունների մեջ, որ չի աշխատում։ Կայենը ինչ էր ուզում ասել, ես իմ եղբոր պահակն եմ, հա պահակը չես, հա, բայց ինչ Աստված հարցնում էր պահակնից, թե չէ, հնարավոր չի Աստծուն խափել։ Բայց Կայենը տեսնում ենք չափաշխարեց, գնաց եւ մի հասարակություն ստեղծեց, մի սերունդ տվեց, որը այսպես փակում էր իրան, մտնում էր այս կլոր, ոնց որ ասեցի, այս սահմանափակումների մեջ, եւ իրանք իրանց Աստված պաշտություն հորինեցին, իրենք իրենց բաներ հորինեցին, եւ այսօր եկեղեցու մեջ այս ցավալի կայենությունը տեսնում ենք կա։
Պողոս Առաքյալը ասում է, ես կարոտում եմ ձեզ բոլորիդ, սիրով, խանդաղատանքով, բան։ Հարց եմ ուզում տամ բոլորիս, ինձ էլ, ձեզ էլ։ Մենք կարոտում ենք են մեր եղբայրներին, քույրերին, որոնք ժամանակին մեր հետ էին և այսօր չկան։ Ինչ ենք անում, որ վերադառնան։ Գոնե աղոթում ենք իրանց համար։ Եթե ոչ, եթե ոչ, մենք կայենների եկեղեցի ենք։ Մենք էլ կարող ենք Աստծուն ասել, ես օրինապահակը չեմ, կամ ես ինչ գործ ունեմ, ինքը ազատ մարդ է, ինքը գիտի իր, թող ինքը քո հետ իր հարցերը լուծի։ Բան ճիշտ ենք ասում, իհարկե, կայենները ճիշտ ասում, պահակը չէր, բայց հիշենք երկու բան. Աստծուն հնարավոր չի խաբել և Աստծուն հնարավոր չի ծաղրել։ Ով ինչ անի, իրան կանի, ինչ որ ցանի, նա էլ կհնձի։ Երկրորդ հարցը, որ ուզում եմ հիշեցնել ձեզ, սա Հուդայի հարցն էր Հիսուսին։ Երկու հարց տվեց, երկու հարց չտվեց, երկու հարց եմ ուզում հիշեցնել ձեզ։ Ասում է, ինչ էր պետք, որ այս յուղը սենց կորեր, միթե չէինք կարող վաճառեինք և աղքատներին բաժանեինք։ Ասում է Հուդան Հովանեսի ավետարանի 12-րդ գլխի 4-րդ տան մեջ։ Այո։ Եվ այդտեղ ավետարանի չգրմա, քանի որ ինքը գող էր։ Ուրեմն գողլնելով, իրա գողլնելը ուզում էր Աստծուն ֆռսներ կամ այդ Հիսուսին ֆռսներ, Աստված էր էլի Հիսուսը, մարմնով հայտնված։ Եվ այսպես մենք էլ շատ հաճախ, գիտեք, ուզում ենք Աստծուն ֆռսնել, մի բան ցանկանալով, ճիշտ բաներ ասելով, Հուդան աղքատների մասին էր մտածում, բարեգործեր, հումանիստ էր, եւ այլն, եւ այլն, ի՞նչ լավա, չէ՞, բայց Աստծուն հնարավոր չի ֆռսնել։ Եվ երկրորդ հարցը ասում է, միթե ես եմ Տեր, Հիսուսը որ ասեց, ձեզանից մեկը ինձ մատնելու է։ Հիսուսը գիտեր ամեն ինչ, Հուդան էլ գիտեր, որ Հիսուսը գիտի ամեն ինչ, բախել հարցնում։ Սատանան այսպես կարողանում է հավատացյալի միտքը կուրացնի։ Մենք Հուդա ասելով մտածում ենք Հուդան ինչ էր, Հուդան շատ լուրջ հավատացյալ տղա էր, աղոթքեր արում, դևերը գնում էին, մարդիկ բժշկում էին, բան։ Հուդան շատ լուրջ հավատացյալ էր, առաքյալ էր, Քրիստոսի 12 ամենամոտիկ աշակերտներից էր, բայց երբ որ տրվեց Սատանային իր արծաթսիրության համար, չգիտեմ ինչի համար, Աստված գիտի, Սատանան կարողանում է մեր միտքը փակել, երբ որ մենք աշխարհիկ բաների ենք ձգտում և ուզում ենք մեր թագավորությունը հաստատենք, ոչ թե Քրիստոսի թագավորությունը, ուզում ենք հարստանանք Քրիստոսի հաշվին, ուզում ենք ինչ-որ բաներ ձեռք բերել, որը Աստծո արքայության մեջ աղբա և չի մտնելու Աստծո արքայություն։ Ահա Հուդան ասում էր, միթե դու ես, միթե ես եմ, և Հիսուսը ասեց, դու ասացիր, այսինքն այո, դու ասացիրը այսօրվա մեր հայերեն բառերով ճիշտ այդպես, ոնց այն ժամանակ, որ ասում էին դու ասացիր հրեական մշակույթում, այսօրվա հայերենով ասում է ճիշտ այդպես, Հիսուսը որ ասաց, Հուդան որ ասեց, ես եմ, արդյոք ես եմ, ասեց, այո, ճիշտ այդպես, դու ասացիր, դու ես։ Եվ ոչ մի բան, գնաց իր գործը արեց, Քրիստոսին ուրացավ, վաճառեց, փող աշխատեց, հետո գնաց ինքը իրան կախեց։ Ուրեմն դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, արդյոք մենք չնայած կարդացել ենք Աստծուց եկած անբեկանելի ճշմարտությունը, որ հնարավոր չի ծառայել մամոնային և Աստծուն, արդյոք մենք սա գիտենալով հանդերձ ուզում ենք ծառայել մամոնային, բայց ուրիշ անունների տակ, աղքատներին օգնելու, մի քիչ շատ փող ունենամ, սրանք օգնեմ, նրանք օգնեմ, ես կանեմ, ենք կանեմ, բարեգործություն կանեմ, միթե ուզում ենք ֆռսնենք Աստծուն, մի գուցե, եթե այսպես է, եթե մենք ուզում ենք Աստծուն խափենք, ուզում ենք Աստծո պատվիրանները մի կողմ դնել ճշմարիտ, այսպես հոգևոր բառապաշար օգտագործելով, մենք Հուդաների հավաքածու ենք ստեղ։ Եվ քանի գնում է շատանում է Հուդաների և Կայենների քանակը եկեղեցիներում, որը վերջին ժամանակի նշաններից է, մենք պետք է շատ զգուշ լինենք, Հուդան խափնվեց, Կայենը խափնվեց, անկեղծ մտածում էին Աստծուն կարան ֆռսնեն, անկեղծ մտածում էին կարող են այսպես ճարպիկ բառերով, բաներով, հոգևոր ցիտատներ բերելով Աստծուն խափել, ծաղրել, հնարավոր չի, հնարավոր չի, հիշենք սա, և մեր գիտությունը, այս որ հիմա այս գիտությունը թարմացավ մեր մեջ,
թողնենք մի կողմ, որ հանկարծ դատաստանները չպարզվի կայեններ եւ ուդաներ են եղել Աստծո համար։ Հիմա կարդանք այդ 4 հարցերը, որ ես առանձնացրել եմ։ Առաջի հարցը գրված է Մարկոսի ավետարան 10-րդ գլուխ 17 և 21. Ահա. Եվ երբ ճանապարհ ելավ, մեկը վազելով եկավ, ծնկի եկավ նրա առջև և հարցրեց. Բարի վարդապետ, ինչ պիտի անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Ահա մի հարց, որ շատ կարևոր հարց է մեզ բոլորիս համար։ Այս հարցը մենք պետք է տանք անընդհատ, ոչ թե ինքներս մեզ, այլ Աստծուն աղոթքի ժամանակ։ Հետաքրքիր է, ինչ ենք մենք հարցնում Աստծուց, ինչ ենք ուզում մենք Աստծուց։ Այս երիտասարդը ճիշտ բաներ ուզում, հավիտենական կյանքը։ Արդյոք մենք էլ, որ աղոթում ենք, այսպեսի բաներ ենք հարցնում Աստծուց, թե ուրիշ բաներ։ Շատ հաճախ ես լսում եմ մեր սիրելի քույրերի, եղբայրների խոսակցությունը, որ զրուցում են իրար հետ, իմ հետ եւ այլն, քարոզներ եմ լսում տարբեր տեղերից, եւ որ շատ հաճախ մեր քարոզները այս երկրի վրայից են կողմ չի գնում։ Աղոթենք, որ լավ ապրենք, աղոթենք, որ կյանքը հեշտանա, աղոթենք, որ ես կողմ են կողմ։ Գիտեք, լավ է դա, սխալ չի, բայց եթե մեր այս երկրից են կողմ մեր բաները չի, սամանները չի լայնանում, մենք այս երկրի վրա բան չունենք անելու, սիրելիներ, մենք այստեղ պանդուխտներ ենք և թափառականներ ենք։ Եվ ես ձեզ ասեմ, շատ լավ մեթոդ, եթե մենք մեր նպատակը այս երկրի վրա լավ ապրելն է, ավելի բարեկեցիկ ապրելն է, բան, ես ձեզ խորհուրդ եմ տալի, գնացեք Շվեյցարիա, Շվեդիա, Ճապոնիա, Արաբական Միացյալ Էմիրություններ, մարդիկ լավ ապրում են, առանց աղոթելու, առանց բանի, ավելի կարճ ճանապարհ են ասում։ Եվ շատերը այսպես էլ անում են, գնում են հետո դեղից քրիստոնյաների մասն է խոսքը, քանի որ քարոզը սա է, որ հիմնականում և մեր մտքի մեջ, մեր աղոթքը սա է, որ այստեղ լավ ունե, որ դառնանք, լավ հաջող կյանք ապրենք, մարդիկ գնում են այսպեսի հարուստ երկրներ, հետո դեղից քարոզներ են անում մեզ քյասիբ երկրներում ապրողներիս։ Ճիշտ են անում, որտեղ իրանք հասել են մեր աղոթների, մեր երազանքների նպատակին, հայտնվել են հարուստ երկրներում։ Այո, իսկ եթե մենք դա չի մեր ուզածը, մենք այդ քարոզները չենք էլ լսի, բայց ես գիտեմ, որ շատ շատերն են լսում, դրսից հարուստ, դրսից եկող այդ քարոզները։ Մենակ մի եղբայր ունեի և ընկեր, որը Շվեյցարիայում էր ապրում, մի օր եկավ ստեղ, ասցի, խնդրեցի, ասցի, Դանիլ, ով քարոզես եղբայրակցունում, ասեց, դες մի քիչ նմնված, բան, ասես լավ, կքարոզեմ, բան, դες լավ հիշում եմ, ես շատ ընկերներ ունեմ արտասահմանում, շատ, մի 100-ից ավել, և ահագին մարդ էլ եկել աստեղ, մի 20-30-40 հոգի եկել, այն ժամանակ շուշուտ էին գալիս, և ամբյոն ենք տրամադրել իրենց, որպես հյուր, որ խոսեն։ Միակ մարդն էր, որ այստեղ կանգնեց, չգիտեմ, դուք կհիշեք, թե չէ, բայց ես մինչև հիմա չեմ մոռանում, ասեց, ես աշխարհի ամենահարուստ երկրից եմ եկել, ինչ պետի ես քարոզեմ, ես ասեց, մարդը լուրջ մարդ է, ես ինչ պետի քարոզեմ ձեզ, ճոխության մեջ ապրող մարդ եմ, դուք աղքատ, ինչ պետի քարոզեմ։ Այո, դրա համար Հիսուսը աղքատացավ, որ կարողանա աղքատներին ավետարան քարոզի։ Այսպիսի նույն հարց, նման մի հարց տվեց Նիկոդեմոսը Հիսուսին 3-րդ գլխում Հովհաննեսի ավետարանի։ Կարդում ենք շատ հայտնի մի հարց, որ Նիկոդեմոսը տալիս է Հիսուսին։ Փարիսեցիների մեջ մի մարդ կար, Նիկոդեմոս անունով, հրեաների իշխանավոր, սա գիշերով Հիսուսի մոտ եկավ և ասաց նրան. «Ռաբի, գիտենք, որ Աստծուց վարդապետ ես եկել, որովհետև ոչ ոք չի կարող անել այն հրաշքները, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի»։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրան.
Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել։ Ինչու է Հիսուսը այսպեսի, կարծես թե Նիկոդեմոսը հարց չի տալիս, իրավիճակն է ներկայացնում, ասում ենք, մենք տեսնում ենք քեզ, որ սենց հրաշքներ ես անում, դու Աստծուց եկած վարդապետ ես, ոչ մեկ չի կարա տենց բանալի, ինչ որ դու ես անում, եթե Աստծուց չլինի, ինքը փաստերն է արձանագրում, բայց Հիսուսը պատասխանում է իրան, պատասխանում է հետաքրքիր ձևով, քանի որ Հիսուսը խոսքերից բացի նաև էր նաև մարդու սրտի մեջ, մարդու սրտի մեջ հարց կար, հարց, եւ ինքը դրա համար էր եկել, չէր եկել Հիսուսին պատմել Հիսուսն ով է, չէր եկել Հիսուսին ասել դու քո մազերը ես կանա, աչքերդ կանա, չա կամ սևա, ինքը եկել էր հարց ուներ սրտի մեջ, եկել էր հարց տար, եւ Հիսուսը գիտեր ինչի համար եկել, եւ պատասխանում է ճիշտ իր հարցին, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել, այսինքն, այսինքն Նիկոդեմոսի հարցը սա էր, ինչ անենք, որ մտնենք Աստծո արքայությունը, ճիշտ էս երիտասարդի հարցը, այո, բացի այդ, այստեղ այսպես մի ենթահարց էլ կար, որ ինքը խոսում էր, այսինքն նա ուզում էր իմանալ Հիսուսից, ինչպես է Հիսուսը կարողացել այնքան մոտենալ Աստծուն, այնքան մտերմիկ հարաբերություններ ստեղծել Աստծո հետ, որ կարողանում է այսպեսի հրաշքներ եւ այսպեսի մեծ գործեր կատարել Աստծո միջոցով։ Սա երկու հարցեր, որը մեկ հարցի մեջ Հիսուսը պատասխանում, ասում է, պետք է վերստին ծնվեք։ Նիկոդեմոսը նրան ասաց, մարդ ինչպես կարող է ծնվել, երբ ծեր է, միթե կարող է երկրորդ անգամ իր մոր արգանդը մտնել եւ ծնվել։ Երբ ծեր է, ով էր ծերը, ինքն էր էլի, ինքը ասում է, ես ոնց ծնվեմ, կարճ ասած, հրեաները մի քիչ տենց են խոսում, գերմանացիներն ուղիղ չեն խոսում, այսպես ընդհանուր բաներ են խոսում, ասում է, եթե մարդը ծեր է, այսինքն ես մարդը ինքն է էլի, ոնց կարա նորից ծնվի, իր մաման էլ մահացել էր երևի։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, նա չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի։ Ուրեմն տեսնում ենք, որ այս հարցը երիտասարդի եւ Նիկոդեմոսի շատ կարեւոր հարցեր։ Մեզ համար սա առաջին գլխավոր ամենակարևոր հարցը պետք է լինի։ Ինչ անենք, որ ավետենական կյանքը մտնենք, ինչ անենք, որպեսզի Աստծո թագավորությունը ժառանգենք։ Ժամանակ առ ժամանակ, եթե ամեն օր ես աղոթքի ժամանակ սա ասենք, լավ կլինի, մի մտածեք, թե գիտենք, մի մտածեք, թե գիտենք, որովհետև հնարավոր է Հուդայի նման խապնված լինենք, հնարավոր է, եթե Հուդան խապնվեց, միգուցե մենք էլ խապնվենք, մենք չգիտենք մեր ներսի ինչ կա, բայց Աստված գիտի։ Ինչ հարցեր ենք տալիս մենք Աստծուն աղոթքի ժամանակ, այս սրանից կերևա մեր հոգևոր կյանքը, մեր հոգևոր մակարդակը, մենք ուշադիր լինենք մեր աղոթքներին, ինչ ենք մենք խոսում Աստծո հետ, եթե կուզեք, գրի առեք, ինչի համար եք շատ աղոթում, որ նյութերի համար ենք շատ աղոթում, եւ մենք կտեսնենք ինչ ա մեր բանը, այո, մեր սրտի ուզածը եւ մեր հարաբերությունները Աստծո հետ ինչի վրա են հիմնված, ինչի վրա են հիմնված։ Սվերջերս մինչև ես Արցախի ճանապարհները փակվելը, ես Ստեփանակերտում էի, ինչ-որ այդ եղբայրներից քույրերից մեկի երեխայի ծնումներ, բան ինձ էլ հրավիրեցին, գնացինք, այսպես մեծ հայաթեր, հայաթեր ինչ էր, չգիտեմ, մի խոսքով այսպես մեծ տերիտորիա էր, մեծ ծնունդ էին արել, ահագին մարդ էր եկել, բան, եւ այնտեղ մի տղա էր եկել, որ ծանոթացրեցին ինձ հետ, ինքը կարծես թե չէ, հավատացյալ չէր, այդպես մեր հասկացողությամբ էլի, եկեղեցի երևի քիչ էր հաճախում կամ չէր հաճախում, եղբայրակցություն էլ չէր գալի, բան, բայց ծանոթացրեցին, ասցին ծանոթացի, բան, Մհեր էր կարծեմ անունը, հա, հետո ես տեն զրուցեցինք որոշ, ես Մհերը ասեց, Վարդան,
վաղը կգաս զավտրը կանենք, այսինքն նախաճաշ, իրանք էսպես են խոսում։ Ասես վաղը գա զավտրը կանենք իրար հետ, այսպես հողամաս ունեմ բան։ Ասի կգամ, պայմանավորվեցինք, մեր Արթուր եղբայրը տարավ ինձ իջացրեց այդտեղ իրանց մոտ եւ գնաց, մնացինք երկուսով։ Մեծ հողամաս ուներ, ինչ ասես ցանել էր բան, հավեր ուներ, հավերը ձունացեցին, այդ ձուն բերեցին կերանք, բան մի խոսքով։ Ես զրուցեցինք եւ ինքը երբ որ զրուցեցինք, զրույցի ժամանակ պարզվեց այդ 44-օրյա պատերազմին էր մասնակցել, շրջափակման մեջից մի կերպ դուրս էր եկել մեծ զոհերով եւ այլն, ասում է խաչակնկվեցի, աղոթք արեցի, բան, այսպես Աստված օգնեց, դուս եկա, այտենց խոստովանեց էլի, բան չարեց, ասեց շատ սարսափելի, այսպես դժոխքի մեջից դուս ենք եկել, ինչ հիմա հավատս չի գալիս, որ ողջ եմ էլի, աղոթք եմ արել, բան եւ այլն, հետո էլ եւ այս որ ասեցի, հա, բան, այտենց խոսեցինք, բան, հետո ասեց Վարդան եղբայր, դու որպես հավատացյալ, ինչ ես կարծում, մեր Ղարաբաղի վիճակը ոնց կլինի, այդ նոր էր վերջացրել այդ պատերազմը, երևի մի քանի ամսվա պատմություն էր այդ 44-օրյա պատերազմը, որ ավարտվել էր, կարծեմ թե այդ օրերն էր, լավ չեմ հիշում, լավ, դա էական չի, ասեց ինչ ես կարծում, ասեցի կարծում եմ, ասեց ինչ կլինի, ասի չգիտեմ ինչ կլինի, դա մենակ Աստված գիտի, ասեց քո անձնական կարծիքը, ասի անձնական կարծիքը սա է, որ կործանում ա սպասում շատ մեծ Ղարաբաղին, ասեց ինչի, ասի բոլոր օրենքները խախտել ենք Աստծո եւ մարդկային, ասեց հավատացյալներն ասում են, որ եթե ապաշխարենք, Աստված կփրկի, բան, ինչ ես ասում, ասի հավատացյալները ճիշտ են ասում, բայց մի բան, բայց մի հատ մեծ հարց կա, ինչից ապաշխարենք, եթե մարդը մտածում է ինքը ճիշտ է, ինչ պետք է ապաշխարի, ապաշխարելու համար պետք է ընդունես, որ դու սխալ ես, չէ, գոնե ընդունես, որ դու սխալ ես, այն որ մարդը մտածում է ինքը ճիշտ է, նույն ձևով քայլում է այդ իր ճշտի մեջ, չի ապաշխարելու, ես իրան այդպես էլ ասացի, ասի չեն ապաշխարելու եւ չեք փրկվելու, հա, ասեց լավ, բան, ցած, որտեւ ես տեսել էի, որ հավատացյալներս, սա ամենագարավարսն ինչի վերաբերվում, ժողովուրդ, ընդհանուր բան եմ ասում, մենք էլ եթե չապաշխարենք, կկործանվենք, բայց մենք ինչ գիտենք, ոնց պետք է ապաշխարենք, եթե մտածում ենք, որ մենք ճիշտ ենք, մենք որ մտածում ենք ճիշտ ենք, Աստծուց էլ բաներ ենք պահանջում, չենք ապաշխարում, շատ ծանր բան է մեզ հավատացյալներիս համար, եւ մեր երկիրն էլ շատ հնարավոր է նույն ձևի կործանվի, հաճելի խոսքեր չեմ ասում, բայց եթե չապաշխարենք, կկործանվենք, իսկ ապաշխարելու համար մենք հավատացյալներիս մասին է խոսքը, դարձի գալու համար պետք է ճանաչենք, գիտություն ա մեզ պետք, բայց մենք շատերի հետ խոսում ենք, շատերը ասում են մեզ գիտություն պետք չի, մեզ Աստծո կամքը պետք չի, մենք նույն ձևի քարոզներով, նույն ձևի կյանքերով ապրում ենք, այստեղ մի եղբայր կար, մի հատ աղանդավորական եկեղեցուց, կհիշեք, շուշուտ գալիս էր, ամեն իմ քարոզից հետո մի կես ժամ էլ ինձ քարոզում էր, ինչ քարոզում էի, այդ նույնը ինձ էր քարոզում մի կես ժամ հետո, կես ժամ այդ քարոզից հետո, հետո տեսա, որ քույրերի եղբայրների հետ էլ ա խոսում, Համլետ եղբայրը, բան, ասեցի Համլետ եղբայր, Լևոնին էլ ասեցի, կարծեմ այս մարդուն ասենք չգա, որտեվ գալիս ա, ուրիշ եկեղեցուց գալիս ա, այսյան ասի խես գալի, ուրիշ եկեղեցուց ես, ասես հյուր եմ, ասի ինչ հյուր, դու քեզով ա կանչը հյուր, դու ուրիշ եկեղեցուց ես, գնա քո եկեղեցին, չէ, ինչ եմ ասում ես բանը, ինքը մի հետաքրքիր բան էր ասում, անընդհատ մի բան էր ասում, այդ բոլոր իր խոսքերի մեջ հիմնական գլխավոր միտքը սա էր, որ մենք ոչ մի բան չենք կարա անենք, մենք ոչ մի պատվիրան չենք կարա պահենք, պետք է Սուրբ Հոգին գան, որ մենք կարողանանք պահել, Սուրբ Հոգուց մինչև զորություն չստանանք, չենք կարողանա պահել, ճիշտ էր ասում թե չէ, իհարկե ճիշտ էր ասում, բայց էլի ինչպես միշտ կիսատ, այս կիսատն է էլի սպանում, այո, այդպես Պողոս Առաքյալը ասում է, դու բան, օրենքը դաստիարակ եղավ, երևաց, հա, եւ դե որ երդու ասում ես բախիա օրենքը գրվե բախիա Աստված պատվիրանտրի, ասում որ երևա, սա բոլոր բողոքական հոգեվոր գրքերում գրած է, որ մենք օրենքը այնքան Աստված նենց օրենքա դրել, որ սաղը ստենանք, չենք կարա օրենքը պահենք, սպասենք Փրկիչին Հիսուսին, ճիշտ է, ճիշտ է, բայց միակ օղմանի է, ես էլ ձեզ ասում եմ, Աստված նեն գա, նենց օրենքներա դրել, որ չկանանք կատարենք, ասի տեսակ չեք կարում, հա, նույն Պողոս Առաքյալը ասում է, որ լավ էլ կարանք օրենքները պահենք, հիշում եք ինչ ասում ինքը իր մասին, ասում է օրենքին նայելով անարատ էի,
pahela, bolor orenknere inchor gervatsa hinuchtum. Pharisetsi linelov, irank orenknerel en avelatsre hinuchti vra. Etel en pahel. Bolor pharisetsinere tsairastichan chshgrit bolor orenknere pahel en. Menk vor gnanq Datastani, u et mer et miakogmani chshterov astun asenk, denens orenknere chkaratsank paing, hanelu et bolor Nikodemosnerin, banerin asi tesek. Ծայրիս ծայր պահել են իմ բոլոր 613-ը կարծեմ օրենքները հերիք չի մի հատ էլ իրանք ավելացել են ու իրանք ավելացածնել են պահել Աստված պրոստը տակ պատվիրան չի տվել ինքը գիտի որ մենք կարող ենք պահել այդ բոլոր պատվիրանները բայց Աստված ուզում է որ մենք այդ պատվիրանները պահելով ավելի լավ բանի ձգտենք սիրով պահենք որտեղ կարելի է Աստծո կամքը մերժել մի քանի ձևով չուզենալով կատարել կարելի է մերժել կամ կարելի աստծո կամքը մերժել ձևեր թափելով իբր թե կատարում ես գիտեք չէ՞ մարդիկ գալի ասում են հարց են տալիս քեզ ասում ես գնում են ուրիշին նույն հարցը տալիս են հետո գնում են մի հատ ուրիշին ոչ որ իրանց ուզածը լսեն այսինքն իրանց աստծո կամքը չեն բանանում էլի փնտրում այլ փնտրում են որ իրանց ուզածը լսեն հետո ասեն դե վարդան եղբայրը սենց ասեց սենց արեցի բայց այդ իր սրտի մեջի ուզածներ այն մեկը ասել է իրան աստծո կամքը չի լսել չի ուզեցել մարդը կարա այսպես բացահայտ հրաժարվի աստծո կամքից կարա այսպես ձևեր թափելով հրաժարվի աստծո կամքից շատ ձևեր կան իմանալով կամ չիմանալով չգիտի աստծո կամքը չի կատարում կամ գիտի ինքը իր եսիմ ինչա որոշե ինքը իրանով այդպես է գիտի թե աստծո կամքը սա է կարա խափված լինի տարբերակները շատ շատ են հիմա չեմ ուզում ես քննենք ուղղակի ես ասում եմ որ մենք պետք է ճանաչենք աստծո կամքը եւ ահա այս երիտասարդը հարցրեց եւ Հիսուսը ասեց ինչ անի որպեսզի մտնի հավիտենական կյանքը եւ ինչ արեց չարեց բայց լավ երիտասարդ էր ասում է բոլոր պատվիրանները ինչ որ ասում ասեց ասում է մի գողացի մի շնացի բա լրիվ պահել է պահել էր իրոք Հիսուս ասում է նայեց եւ սիրեց նրան իրոք անկեղծ մարդ էր անկեղծ ուզում էր աստծո կամքը կատարել երբ որ աստծո կամքը իմացավ թողեց դուս եկավ գնաց չէր կարողանում հրաժարվել իր ունեցվածքից աստծո բարքի համար մենք էլ շատ հաճախ չենք կարողանում հրաժարվել մեր ժամանակավոր բաներից հավիտենական կյանքի համար չենք կարողանում այնպես սիրել աստծուն այնպիսի հասկանալ թե աստված ով է այնպիսի գիտություն ունենալ որպեսի կարողանանք ուրեմն հետևել աստծուն եւ չորրորդ Վերջի հարցը ելի գրված է Մարկոսի ավետարանում 9-րդ գլուխ 33-ից 37 Եվ նա Կափարնայում եկավ եւ երբ տաններ հարցրեց նրանց ինչի մասին էիք վիճում ճանապարհին Բայց նրանք լռում էին որովհետեւ ճանապարհին վիճում էին թե ով է մեծը Եվ նա նստեց եւ կանչեց 12-ին եւ ասաց նրանց եթե մեկը ուզում է առաջինը լինել պիտի բոլորի հետի բոլորից հետինը լինի եւ բոլորից առա եւ մի երեխա վերցրեց կանգնեցրեց նրանց մեջ ու նրան գրկելով ասաց նրանց ով որ այսպիսի մանուկին ընդունի իմ անունով ինձ ընդունած կլինի եւ ով որ ինձ ընդունի ոչ թե ինձ է ընդունում այլ նրան ով ինձ ուղարկեց Ինչ էիք իրանք վիճում էին թե ով է մեծ Այս հարցը մեզ համար շատ կարևոր հարց է եկեք աստծուն տանք էլի Տեր ով է մեծը Ինչ ենք մենք մտածում ով է մեծը Այո մտածում եք Վարդանն է մեծը որտեղ ստիս կանգնած քարոզումը կամ ես իմ ով է մեծ Աստված չէ մարդկանց մեջ Աստված ասում է այն ամենահետինը որ դուք մտածում եք այդի ամեց այստեղ ձեր մեջ նստածներից մեկը որ ամենաանարգվածն է բան դա աստծո համար ամենամեծը հավատացնում եմ ձեզ ասում եմ որ ես փոքրիկներից մեկին գայթակղեցնի ով որ իրան փոքր է համարում եկեղեցում ամենափոքրն է ամենաանարգվածն է հնարավոր է աստծո համար ամենամեծը ինքը լինի շատ կարևոր է որ մենք հարցնենք ով է մեծը Հիսուս ասեց մանուկ երեխայի պես միամիտ այսինքն աստծո կամքը կատարող աստծո
ամեն ասածը երեխայի պես երեխա, ոնց որ երեխան իր ծնողին սիրում, այսպես սիրող եւ վստահող, սա է մեծը։ Եվ ով որ ուզում է ամենահետինը լինի, դա է մեծը։ Ով է մեզնից ուզում ամենահետինը լինի, բարդ հարց է, շատ դժվար է, մենք սովոր չենք, մենք սովոր ենք երևալ, մենք սովոր ենք մեր գիտությունը ցույց տալ, մենք սովոր ենք մեզնից գիտուններին ասել պետք չի մեզ գիտություն, մենք ամեն ինչ գիտենք, եւ դա հոգեոր կաղապարների մեջ տնենք, մեզ պետք չի գիտություն, մենք ինչ գիտենք հլը հետ անենք, շատ հոգեոր ենք, բա ոնց, գիտություն մեզ պետք չի, սերն է կարևոր, սաղ պատվիրանները հետ սիրի, է սիրում ենք, ով է սիրում Աստծուն, սաղը սիրում ենք, բայց Աստծո ով գիտի, ոնց կիմանաս, հրեաները աշխարհի ամենաաստծուն սիրող ժողովուրդն էին, երբ որ Հիսուսն եկավ, ինչ արին, Հիսուսին խաչին, մենք էլ ենք ճատաճախ այդպես սիրում Աստծուն, ուզում ենք Հիսուսը մեռնի, Հիսուսի ասածները չլսենք, որ մեր ուզածներն անենք, խանգարում է ինքը մեզ, միշտ է խանգարել Հիսուսը, հիմա էլ է խանգարում, Աստված միշտ հարցեր ունի մեզ, ուր ես, ինչ ես անում, եղբայրդ ուր է, պայրս արդյոք, Աստված խանգարում է, Աստված պրոբլեմ է մեզ համար, լուրջ պրոբլեմ, այո, եւ մենք ուզում ենք լղոզենք ինքներս ինչ-որ աստվածներ հորինելով, մեզնից դուրս պատվիրաններ հորինելով, մեծ ու փոքր հորինելով, սուտի խոնարհություններ հորինելով, սաղին խոնարհվենք բացի Աստծուց, մի խոսքով ինձնից լավ գիտեք էլի ինչի մասին եմ խոսում, բայց ոչինչ, այսօր Աստված հնարավորություն է տալիս մեզ փոխելու մեր կյանքը, Աստված հնարավորություն է տալիս մեզ ապաշխարելու, եթե նույնիսկ ուզում եք այս երկրի վրա լավ լինի, մեր երկիրը այս սխալ ճանապարհներից գնա դեպի ճշմարիտ ճանապարհը, քրիստոնյա քույրեր, եղբայրներ, եկեք ամեն մեկս որոշում կայացնենք, ապաշխարենք, դարձի գանք եւ Տերը իր գործը կանի։ Հիմա կարդանք նորից Ֆիլիպեցիներին ուղված թղթի առաջի գլխի 8-ից 11-րդ համարները եւ կաղոթենք։ Աստված իմ վկան է, թե ինչպես մեծապես կարոտում եմ ձեզ բոլորիդ Հիսուս Քրիստոսի խանդաղացությամբ։ Եվ այս մասին եմ աղոթում, որ ձեր սերը ավելի ու ավելի առատանա գիտությամբ եւ ամեն հասկացողությամբ, որպեսզի դուք լավագույնն ընտրեք, որ լինեք անկեղծ եւ առանց գայթակղության Քրիստոսի օրվա համար, եւ արդարության պտուղներով լցված, որոնք Հիսուս Քրիստոսի միջոցով են Աստծո փառքի եւ փառաբանության համար, ամեն։